Բարի օր Տիկնակ եւ Բարունակ, բարի օր իմ շատ սիրելի հեռուստադիտողների, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում ինչ է ուզում կինը նախագծի այսօրվա թողարկումն է։ Ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին, բոլորին, ովքեր հետևում են մեր ծրագրին, տաղավարում ենք, քննարկում ենք շատ հարցեր, դրանք տարբեր են շատ, բոլորը ինչ որ առումով պատասխանում են մեր եթերում եւ երևի աշխարհում հնչող ամենահաճախ հնչող հարցին՝ ինչ է ուզում կինը։ Դուք գիտեք, որ մեր տաղավարում մենք շատ տարբեր ուղություններով ենք մոտենում այս հարցին, փորձում պատասխանի տարբերակներ գտնել, սակայն առողջության հետ կապված հարցերը, բնականաբար նաև գեղեցկության, իհարկե առաջնային են, ինչպես եղել, այնպես էլ մնում։ Եվ արդյոք կնոջ համար նախ եւ առաջ իրեն ավելի լավ զգալն է բարձր տրամադրություն ունենալը, ավելի ինքնավստահ ու բարձր ինքնագնահատական ապահովելը։ Սա իրականում կարևոր է, որովհետեւ մնացած բոլոր հարցերի համար կինը կարող է գտնել լուծման առնվազն մի քանի տարբերակ։ Մենք առիթ ունենում ենք շատ հաճախ խոսելու առողջության հետ կապված եւ բնականաբար ավելորդ քաշի խնդիրների մասին։ Անընդհատ խորհուրդները մասնագիտական որոշակի առումով, հա, մարզվել, ավելի քիչ ուտել եւ այլն, բայց մենք շատ քիչ ենք անդրադառնում այն դեպքերին, երբ իսկապես պետք է միջամտություն։ Այսինքն, կան դեպքեր, երբ ավելորդ քաշը եւ բարեկազմ լինելու ցանկությունը գոյություն ունեն, բայց այստեղ ավելորդ քաշը բավական ծանրակշիռ, այսինքն առավելություն ունի կամ հակառակը թերություն, այսինքն նրանից միայն մարզասրահում եւ շատ արագ ազատվել ուղակի հնարավոր չէ։ Հնարավոր է արդյոք այս դեպքում երազանքներ մի կատարածել, իհարկե հնարավոր է։ Ասում են, երազանքները հենց այդպիսի հատկություն ունեն, դրանք կատարվելու հնարավորություններ շատ ունեն։ Եվ այսօր կարծում եմ, որ հենց այսպիսի հնարավորություն է։ Միջամտություններ, արդեն փորձված միջամտություններ, որոնք իսկապես ձեզ կարող են դարձնել երջանիկ։ Երջանիկ, որովհետև սա ոչ միայն արտաքինի հետ է կապված, այլև նախ եւ առաջ առողջության։ Կարծում եմ, սա այն ոլորտն է, նաեւ մասնագիտական ու բժշկական, որ հիմա պիտի ես մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրին եւ առաջարկեմ ձեզ շատ ուրախալի լսել, որովհետև բացահայտումներ համենայն դեպս իմ կարծիքով կանեք դուք, ինչպես որ նախնական փոքրիկ զրույցի ժամանակ արեցինք մենք։ Սիրով ուզում եմ մեր տաղավարում ողջունել ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբույժ, ճարպակալման վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, բժիշկ էնդոսկոպիստ Լևոն Գրիգորյանին։ Բժիշկ, շատ ուրախ եմ, որ այստեղ եք։ Լավ է տրամադրություն եմ։ Շատ։ Ձեր շնորհիվ մենք արդեն այ տեսել ենք նույնիսկ մի քանի հրապարակումներ։ Ձեր շնորհիվ իսկապես երջանիկ են դառնում կանայք։ Սա կարծում եմ, որ հնարավորություն պիտի տա հենց այս հարցի պատասխանի ձեր տարբերակը լսել։ Ինչ է ուզում կինը։ Կինը ուզում է գեղեցիկ եւ առողջ լինել։ Կարծում եմ, որ դա է գլխավորը։ Կարծում եմ, եւ այսինքն ձեր այսպես վստահ խոսքից հասկացա, որ դա հնարավոր է։ Միանշանակ։ Հնարավոր է։ Մենք անընդհատ խոսում ենք ավելորդ քաշի մասին, ինչ որ թերությունների, փորձում տարբերակներ առաջարկել մասնագետների հետ, հա, շտկելու, ավելի բարեկազմ դառնալու, որովհետեւ սա նախ լավ ինքնազգացողություն է ապահովում ու բացի դրանից ուղղակի բարձր ինքնագնահատական։ Իսկ դուք այս դեպքում կան նաեւ դեպքեր, երբ իրականում հնարավոր չի լինում, ինչքան էլ մեծ ջանքեր գործադրես, հնարավոր չի լինում ազատվել ավելորդ այդ քաշից կամ, ինչպես մասնագիտորեն դուք նշեցիք, ավելորդ զանգվածից, հա, այս դեպքում փաստորեն ուրիշ միջամտություններ են անհրաժեշտ։ Այո, նախ պետք է, կարծում եմ, պետք է համար առաջինը տարբերենք ավելորդ զանգվածը եւ ճարպակալումը, որովհետեւ դրանք իրարից իրականում տարբեր հասկացողություններ են։ Որպեսզի հասկանանք, ինչի ավելորդ զանգվածը կամ ճարպակալումը, պետք է մի այսպես շատ պարզ բանաձև փորձենք կիրառել։ Դա քաշի հարաբերությունը հասակին քառակուսի աստիճանով եւ կստանանք այսպես կոչված մարմնի զանգվածի ինդեքսը։ Եթե մարմնի զանգվածի ինդեքսը 25-ից մինչեւ 29.9 է, այս դեպքում մենք խոսում ենք ավելորդ զանգվածի մասին։ Եթե արդեն 30 եւ ավելին է, այս դեպքում խոսում ենք ճարպակալման մասին։ Եվ եթե փորձենք հասկանանք, թե ինչ է ճարպակալումը, իրականում պետք է ասեմ, որ ճարպակալումը այսօր այլևս հիվանդություն է եւ ոչ թե
գեղեցկության ինչ-որ խորհրդանիշ, ինչպիսին դա համարվել է դարեր առաջ, հա, եւ անգամ ունենք շատ հայտնի նկարներ, որտեղ կինը արտացոլվում է իր ճարպակալած մարմնով, հա, եւ որպես գեղեցկության խորհրդանիշ է դիտարկվում։ Բայց պետք է ասեմ, որ ճարպակալումը դա ժառանգական եւ քրոնիկական հիվանդություն է, եւ հենց այստեղ է այն բանալին, որով եւ մենք պետք է լուծենք այս հարցը, այս խնդիրը, որովհետեւ մենք միշտ խորհուրդ ենք տալիս առողջ ապրելակերպի, առողջ սննդի, առողջ կյանք վարելուն, բայց դա պետք է լինի շարունակական եւ ողջ կյանքի ընթացքում, որովհետեւ փոքրինչ անգամ լարվածության թուլացման պարագայում երևույթները նորից վերադառնում են, հիասթափություն է առաջանում մարդկանց մոտ, այդ հիասթափությունը էլ ավելի է խորացնում իրավիճակը եւ այսպես բացասական հետադարձ կապի միջոցով զնագնդիկի նման, հա, առաջանում է ճարպակալման ավելի խորը էֆեկտներ։ Նրա համար ես կխնդրեմ, որ նախ եւ առաջ բոլորը փորձեն հաշվեն իրենց մարմնի զանգվածի ինդեքսը եւ նոր մտածեն, ունեն արդյոք ճարպակալում, ունեն ավելորդ զանգված, թե նորմայի կամ նորմայից անգամ ցածր սանրակի մեջ։ Վիրաբուժական շատ հետաքրքիր ու ժամանակակից նաև բուժման մեթոդների մասին ենք խոսելու այսօր, բժիշկ։ Ես ուզում եմ հասկանալ, դա վերաբերում է եւ ավելորդ զանգվածին եւ ճարպակալման, այսինքն կարող ենք մենք երկուսին, թե ավելորդ զանգվածի դեպքում, այսինքն մյուս մեթոդները պետք է կիրառեն։ Գոյություն, քանի որ վիրաբուժությունը դա արյունային գիտություն է եւ վիրաբուժության ճանապարհը արյունային է, այդ դեպքում վիրաբուժական ցանկացած գործողության համար մենք ունենք հստակ ցուցումներ։ Մեթոդները, որոնց մասին մենք խոսենք, մենք առանձնապես դրանք կիրառում ենք ճարպակալման ժամանակ։ Եվ դրա համար էլ կոչվում է ճարպակալման վիրաբուժություն, հա, մետաբոլիկ խանգարումների վիրաբուժություն։ Դրա համար իմ մտածումը համենայն դեպս ավելորդ զանգվածի պարագայում փորձել առավելապես զրույցի, ճիշտ ապրելակերպի, առողջ ապրելակերպի միջոցով փորձել հասնել մարմնի զանգվածի շտկմանը, բայց ոչ վիրաբուժական եղանակով։ Ավելորդ զանգվածի դեպքում մենք կարող ենք կիրառել ոչ վիրաբուժական մոտեցումներ, որոնցից է օրինակ ստամոքսի բալոնավորումը, երբ ոչ վիրահատական եղանակով հատուկ բալոն է տեղադրվում ստամոքսի մեջ եւ լցվում է այդ բալոնը ստամոքսի ներսում, թողնվում է այնտեղ որոշ ժամանակով, դա բնականաբար ունենում է իր ազդեցությունը, իր էֆեկտը, համար առաջին էֆեկտը, որը որ ես ասում եմ ինձ դիմած պացիենտներին, այն է, որ մենք բալոնի միջոցով փորձում ենք ձևավորել հենց այն ճիշտ ապրելակերպը, սնման այն ճիշտ ռեժիմը եւ քանակությունը, որը հետագայում առանց բալոնի պայմաններում հիվանդին մարդուն թույլ կտա շարունակել իր ճիշտ ապրելակերպը։ Սա կիրառելի է։ Սա կիրառելի է։ Սա արդեն կիրառելի է։ Բժիշկ, ձեզ մոտ, այսինքն կարելի է գալ, եթե ունեն օրինակ ոչ ճարպակալում, բայց ավելորդ զանգված, կարելի է գալ խնդրել, որ եւ չեն կարողանում իրենք պայքարել կամ դժվար է լինում կամ դա շատ երկար է տևում, իսկ անեք սիրում են միանգամից ամեն ինչ եւ հենց հիմա, հա, կարելի է օրինակ գալ։ Մեխանիզմը փաստորեն ոչ վիրահատական, ինչ կերպ է սա, կարելի է մի քիչ ավելի մանրամասն։ Այո, իհարկե, մեխանիզմը հետեւյալն է, ժողովրդական լեզվով ասած զոնդավորման միջոցով, երբ որ վերանի միջով հատուկ զոնդի հսկողության տակ տեղադրվում է հատուկ համակարգ, որը ստամոքսի ներսում լցվում է եւ թողնվում է շարիկի փուչիկի ձևով ստամոքսի ներսում։ Այդ փուչիկը մնում է այնտեղ 6 ամիս տևողությամբ, որից հետո ենթակա է հեռացման։ Սա ոչ վիրահատական եղանակ է, բնականաբար սա ավելի փափուկ եղանակ է ավելորդ զանգվածի կամ ճարպակալման դեմ պայքարելու, բայց եղանակ է, որը ունի իր տեղը, որի մասին մենք միշտ խոսում ենք, ներկայացնում ենք եւ քննարկում ենք ցանկացած մեզ դիմող պացիենտի հետ, որն է ավելի լավ, որն է ավելի վատ, որը առավելություն ունի կամ որը ինչ-որ թերություն ունի տվյալ պայմաններում, տվյալ հիվանդի մոտ։ Սա հրաշալի, բայց շատ հեշտ ավելի մեթոդ է, այսինքն եթե պարս, հա, ոչ մասնագիտական այդպես լեզվով ասես, այս դեպքում ստամոքսի փոքրանում է, հա, հնարավորություն չի լինում շատ ուտել, եւ սա 6 ամսվա ընթացքում կարող է իսկապես դառնալ
սովորություն։ Այո։ Մենք ունենք արդեն արդյունքներ, ես գիտեմ, որ Լևոն Գրիգորյանը, այսինքն արդյունքները շատ են նկատելի, հասկանալի պատճառներով, միշտ չէ, որ դրանց մասին դրանք օրինակներով կարող ենք տաղավարում խոսել, բայց ես ուզում եմ այ արդյունքների մասին կնշեք, օրինակ 6 ամսվա ընթացքում ինչ տարբերություն է եղել։ Տեսեք, դա ուղիղ համեմատական է մարմնի զանգվածին։ Բնականաբար, ինչքան զանգվածը մեծ է, այնքան կորուստը նույնպես սպասելի ավելի մեծ է լինում։ Դրա համար, եթե փորձենք հարաբերական տոկոսային փորձենք ներկայացնենք, դա մոտավորապես ավելորդ զանգվածի 40%-ի մասին է խոսքը, ավելորդ զանգվածի։ Բնականաբար, եթե մարդը 150 կիլոգրամ է կշռում եւ այստեղ մենք ունենք մոտ 100 կամ 80 կիլոգրամ ավելորդ զանգված, այստեղ արդեն 50 կիլոգրամի չափ կարող է անկում նվազում նկատվել։ Բայց պետք է ասեմ, որ մեթոդի ընտրությունը, բալոնավորում թե վիրահատություն, մենք կատարում ենք բազմակողմանի քննարկումներից հետո, որովհետեւ միշտ ես բոլոր հիվաններին, բոլոր դիմողներին ասում եմ, որ բալոնային եղանակը դա դարձելի եղանակ է, եւ 6 ամիս հետո դուք մնալու եք առանց բալոնի։ Այսինքն, եթե մարդը պատրաստ է եւ գիտակցում է, որ այդ 6 ամիսը իրեն տրված է մի կողմից զանգվածի նվազեցման համար, մյուս կողմից սովորությունների, իր սովորույթների վերափոխման, վերագնահատման, կյանքի ապրելակերպի շտկման համար, այո, մեթոդը էֆեկտիվ է եւ մեթոդը տեղ ունի։ Մյուս դեպքերում դա ուղղակի ժամանակի եւ գումարի կորուստ կարող է դիտվել եւ կլինի հենց այդպես, եւ եթե չկա նման, այսպես բավականին լավ բարգա կոմպլայենտություն, այսինքն հիվանդը պացիենտը չի կարողանալու հետևել այն բոլոր խորհուրդներին, որոնք որ տրվում են բժշկի կողմից, ես դեպքում պետք է կիրառել ավելի կոշտ եղանակներ, վիրահատական եղանակներ, որոնք բնականաբար արդեն տևական ազդեցություն ունեն եւ ավելի լուրջ քաշի նվազում են առաջացնում։ Եվ նաև վերադարձի հնարավորությունները ավելի քիչ են։ Այսինքն դա կարող է ֆենկոնուկ կան հարաբերական կան վիրահատություններ, որոնք դարձելի չեն, կան վիրահատություններ, որոնք դարձելի են։ Դա այսինքն դա հնարավորություն կա ընտրել։ Այո, այո, այսօր այս զինանոցը բավականին լայն է։ Ճարպակալումը, եթե նկատի ունենանք, որ դարի ամենամեծ խթիրներից է, որի մասին անընդհատ խոսում են աշխարի բոլոր անկյուններում, փաստորեն սրա հետ զուգահեռ նաև մեթոդները, զինանոցը, ինչպես նշեցիք, բավական մեծ է, լայն է, հնարավորությունները շատ են, կարելի ասել, որ նույն չափի վտանգավոր է նաև այստեղ մեզ մոտ, որովհետև մենք ինչ որ առումով տարիներ առաջ խոսում էինք, համարում էինք ավելի ապահովագրված։ Այդ իրականում Հայաստանում դեռ վիճակագրական տվյալներ ճարպակալման վերաբերել ես ինքս գոնե չեմ կարողացել գտնել, բայց փոքրիկ հետազոտություն ինքս անց եմ կացրել, օրինակ հիվանդանոց դիմաց հիվանդների պատահական, հա, ընտրության արդյունքում, եւ ստացել եմ մոտ 30% եւ ավելի ցուցանիշ, այսինքն գոնե հիվանդանոց դիմող հիվանդների տարբեր հիվանդությունների կապակցությամբ խոսքս վերաբերվում է շատ տարաբնույթ հիվանդությունների պատճառով հիվանդանոց դիմաց հիվանդների, այդ կոնտինգենտի 30%-ը արդեն ունի ճարպակալում, խոսքը չի գնում ավելորդ զանգվածի մասին։ Եթե մենք հաշվենք ավելորդ զանգվածի առումով, ապա պետք է ասեմ, որ թվերը էլ ավելի վախենալի են։ Եվ ես նայում եի աշխարհային առողջապահական կազմակերպության տվյալները եւ 16 թվականի արդյունքներով շուրջ մոտ 2 միլիարդ մարդ աշխարում ունի ավելորդ զանգված եւ ճարպակալում, մոտ 700 միլիոնը ճարպակալում այդքանից, այսինքն սա բավականին սարսափելի, սարսափեցնող թվեր են, եւ հենց այնպես չի, որ այս ճարպակալումը որպես հիվանդություն կոչվում է 21-րդ դարի համաճարակ, որպես նաեւ